Երևանի ավականո ընտրություններին մասնակցող քաղաքական ուժերի իրական դեմքն արտացոլված է քարոշչական վահանակներում։ Կարծում է առաքելություն կուսակցության ցուցակի երկրորդ համարը զբաղեցնող Մանուկ Սուքիասյանը եւ ենթադրություններ անում։ Առաքելություն կուսակցության պլակատները փոխված, վրա փակցված հանրապետական տեխնատուի նկարները։ Օրինաց երկրի նկարները, խայտառակ չափի տպավորությունը, սա մայիս 1-ին շքերթի պաստառը եւ ոչ թե նախընտրական պլակատ։ Քարոզարշավը խոչընդոտելու ակնհայտ հայտարարակ մի հատ դեպք է սա։ Հատկապես ՀՀԿ-ին Մանուկ Սուքիասյանը հիշեցնում է, միևնույնն է, ժողովրդի զգալի մասը իր ձայնը մայիսի 5-ին տալու է առաքելությանը։ Մենք նախկինում չենք եղել իշխանություն, մենք մարդկանց չենք խաբել, մենք ոչ մեկից ոչինչ չենք խլել, մենք մեզնից ոչինչ չի խլել։ Առաքելություն կուսակցությունը իր քարոզարշավը գերադասում է իրականացնել դեմ-առ-դեմ հանդիպումներով։ Հասարակության զգալի մասը տեղեկացված չէ ընտրությունների վերաբերյալ, ընտրությունների ձևաչափի։ Այսօր կուսակցության անդամները իրենց նախընտրական ծրագիրը բաժանում էին Երևանի պետական համալսարանի մոտ պատահական անցորդներին։ Չեմ տեսել էլ առաջանում ընտանտանը։ Դա չգիտենք, լավ նայում ենք։ Սուսաննա Պողոսյան, Կարեն Չիլինգարյան, ԱՊՖ։